Oh.
ենք մնանք թե քրիստոնյա եւ թե հայ եւ անոնց ուխտը որ իրեն գդալեցին իրենց արինով այդ ուխտը նորեն դերատանա այսօր մեզի որպեսզի մենք այդ շարունակենք հավատալին մնալ իրենց գնքած ուխտին հավատալին մնանք մեր ոգին հավատին մնանք քրիստոս ողջի հավատքին եւ վատավետության հավատալին մնանք նաեւ մեր աստության մեր պատգամավորության եւ մնալ երբեք չամիչնան ոչ մեր ռոնքեն, ոչ ան մեր հայութենեն, այլ միշտ ու միշտ բարձան կսկան, որ մենք վատգանին ժողովությունը, որ առաջին քրիստոնյա պետությունը եղավ։ Gracias.
Thank you.